հրաժարական եք ներկայացնելու, Հա, այս շաբաթ չեմ նկատել։ Կգա այդ օրը, ամեն օր որ գրեք, մի օրը ճիշտ դուրս կգա։ Ձեր թույլտվությամբ ես մի հարց ունեմ, էլի, անկեղծ ասած ինձ շատ հետաքրքրում է մեր առողջապահության նախարարը, մեր ռազմագերիների ծեծի ենթարկելու խոշտանգման մասով ինչ տեղեկություններ ունի, ինչ վիճակում են նրանք հիմա գտնվում, ունեք տեղեկություններ։ Մենք հանդիսանալով կառավարության մասը եւ իհարկե նաեւ առողջական մասով միանշանակ ուրեմն մեր գործառույթների եւ մեր հնարավոր աշխատանքային խողովակների միջոցով ուրեմն անում ենք մեր հնարավոր անելիքները, այսքանը կարող եմ ասել։ Չէ, չեմ կարող մանրամասնել։ Ինչու չեք մանրամասնում, հանրությունն ուզում է իմանալ, տիկին Ավանեսյան։ Հասկանում եմ, բայց թե վարչապետը, թե արտաքին գործերի նախարարը այս մասով ազգային ժողովում եւ ամեն պատեհ առիթին տալիս են հնարավոր չվնասող, ընդգրկուն պատասխաններ։ Այդքանով պիտի բավարարվենք։ Հանրությունն ասում է, մեր երկրի առողջապահության նախարարը գնում է ֆուտբոլ նայելու, վարչապետի հետ գնում է լենտը կտրելու, բայց ըստ էության մեր գերիների հետ կապված որևէ գործուն քայլ չի անում, գնա համապատասխան, չգիտեմ, այսպես երկրի ներկայացուցիչների հետ հանդիպի, որևէ խոսք ասի, քայլեր տեսնենք, հասկանանք, որ մեր երկրի առողջապահության նախարարը իսկապես մտահոգված է մեր գերիների առողջական վիճակով, ի վերջո նրանց խոշտանգում են, նրանց կյանքին վտանգ է սպառնում։ Ուրեմն առողջապահության նախարարը անում է հնարավորինս առողջապահական համակարգը բարեփոխելու եւ ապահովելու մեր քաղաքացիների համար պատշաճ պայմաններ եւ մեծ արդյունքներ ունենք եւ այդ լենտը կտրելն էլ դրա արդյունքներից մեկն է եւ անում է իր լիազորությունների մեջ ամեն ինչ ապահովելու մեր քաղաքացիների այլ երկրներում գտնվելու հանգամանքով ձեր նշած խնդիրներին հասցեագրելու։ Տիկին Ավանեսյան, դուք վերջին անգամ ազգային ժողովում եք անհետ կորածների ծնողների հետ հանդիպմանը եւ այնտեղ բավականին լարված մթնոլորտ էր, ընդ որում ծնողները Գեղամ Նազարյանին, ազգային ժողովի պատգամավորին հաթաթա էին տալի, որ այլևս չկրկնեն այն արտահայտությունը, որ իրենց երեխաներին մահացածների մեջ պետք է փնտրել։ Նրանք պնդում են, որ պետք է մեր երեխաներին գտնել ողջերի մեջ, փնտրել ողջերի մեջ։ Այս միջադեպի հետ կապված կցանկանայի ձեր գնահատական որպես առողջապահության, դուք այնտեղ ներկա էիք, ինչ մթնոլորտ էր, ինչից սկսվեց ամեն ինչ։ Ընդհանուր առմամբ պատկերացնում եք, որ այո, հուզիչ եւ չի կարող այլ մթնոլորտ լինել մեր անհետ կորածների, զոհվածների հետ կապված հարցերի քննարկումները։ Ես կարծում եմ, որ ուրեմն պարոն Նազարյանը իրավունք ուներ արտահայտելու իր տեսանկյունը եւ խոսելու թեմայից առանձնահատուկ կերպով, հասկանալով, որ նրա որդին եւս զոհվել է, բայց հասկանալով նաեւ մեր էմոցիոնալ, այսպես շատ զգայուն վիճակը այս թեմաներով, այո, կարող է ուրեմն նրա կողմից հնչեցված ձևակերպումները վիրավորական հնչեցին այլ ծնողների համար, բայց բոլորս էլ պիտի զսպվածություն նաև դրսևորենք նորից անընդհատ այս թեման այսպես չբորբոքելու համար։ Այո, մարդիկ երբ որ էմոցիոնալ են, կարող են նաև սուր ընկալել թե ասվածը, թե լսածը։ Իսկ ներողություն, դուք անձամբ այդ օրը ելույթ ունեցաք, ձեր կատարած աշխատանքը ներկայացրեցիք ծնողներին։ Այո, ես ունեցա զեկույց եւ իհարկե հարցերին պատասխանեցի։ Իսկ ինչ կասեք ծնողները, երբ 7.5 ժամ քննարկումից հետո, երբ դուրս եկան նիստերի դահլիճից, անձամբ ես հարցեր եմ ուղղել, հարգելի ծնողներ, երկրորդ հանդիպումն է, ինչ գնահատական կտաք այն հանդիպմանը, որ արդեն 7.5 ժամ քննարկում էր տեղ ունեցում, իրենք մեկ գնահատական հնչեցին՝ փնթի եւ ջուր ծեծոցի էր, որևէ այլ բանի պատասխան իրենք չեն ստացել։ Սա ծնողների գնահատականն է։ Ինչ կասեք դուք, տիկին նախարար։ Ոչինչ չեմ ասի։ Իրենց գնահատականը կիսում եք։ Ես ասացի ոչինչ չեմ ասի։ Դա ըստ էության կիսում եք իրենց տեսակետը, եթե ոչինչ չեք ասում։ Ես կրկնեցի, ոչինչ չեմ ասի։ Այլ հարց։ Տիկին Ավանեսյան, բժշկական կենտրոնների տնօրենների հարցին անդրադարձաք, բայց կոնկրետ պատճառներ կան իրենց աշխատանքից հեռացնելու եւ նոր։ Ես նշեցի, մի շրջափուլ անցել ենք եւ մոտ 6-7 տարի է այս ուրեմն տնօրենները աշխատել են, արդյունքներ ենք ունեցել, հիմա մեկ այլ շրջափուլի ենք անցնում, այսքանը։ Այսինքն դժգոհ չեք իրենց աշխատանքից։ Ոչ։ Միայն պայմանավորված է այն հանգամանքով, որ աշխատել են որոշ շրջան, հիմա փոփոխության կարիք կա։ Այո։ Դա նաև մարզային բուժումներին է վերաբերում։ Նու գիտեք, որ մարզային բժշկական կենտրոնների հիմա անցումային շրջանում են գտնվում, այո, իհարկե բոլորի մասով որոշակի փոփոխություններ սպասվում են եւ նաեւ ոչ միայն մարզային, այլ մեր ենթակայության այլ կենտրոննում են լինելու են առաջիկայում ժամկետների լրացում եւ փոփոխություններ։ Իսկ վնասվածքաբանության կենտրոնի հետ կապված դա խոսում էր Արտեմ Բազենյան, հայտնի օրթոպեդիկը, նրա հետ կապված ինչ։ Ուրեմն այս բժշկական կենտրոնում ըստ էության հիմա զբաղեցված է շատ փոքր տարածքը եւ մենք այնտեղ որոշում ենք կայացրել, որ կտեղակայենք ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը, որը ժամանակավոր բնույթ է կրելու, քանի որ նոր շենքեր ենք կառուցում եւ վերակառուցում, բայց այդ շենքը շատ ավելի լավ վիճակում է գտնվում եւ փոքր վերանորոգումների արդյունքում կարող ենք ավելի լավ պայմաններ ապահովել, քան թե այսօր ունենք ժամանակավոր, որ գտնվում ենք նախկին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում։ Սա է պլանները եւ ըստ էության օպտիմալացումը տարածքների օգտագործման նպատակը սա է։ Տիկին նախարար, եւ մամուլը գրում էր այսպես կոչված շնորհակալության ֆոնդի մասին, դուք տեղյակ եք այդ բժշկական կենտրոններում արդյոք նման ֆոնդեր գործել են եւ օրենքի խախտում համարում եք, անգամ խոսում էր, որ հարկվել են, հա, Կարծեմ պետական վերահսկողական ծառայությունը իր հանրային նաև տեղեկատվական ձևաչափով ներկայացրել է, ավել բան չունեմ ասելու։ Անընդունելի համարում եք այդ ֆոնդերը։ Ես ասեցի, պատասխանեցի ձեզ, մեր պետության ընդհանուր մոտեցումը ՊΒՑ-ն արդեն հայտնել է։ Մասնատումների դեպքում, հա։ Բոլորի մասնատումների։